Արդյուն ուշացել են հոգևորականների հետ զրույցն ավարտվում է վիճաբանությամբ։ Այսօ խոսքը, ճշմարիտ խոսքը չիմանալով մտել են այդ կազմակերպությունների մեջ եւ այնուհետև մոլորության ենթարկվել։ Շատերը նյութական արժեքների համար 50-ական մորմոններ, հոգեգալիստական Եհովայի վկաներ։ Ցանկը շարունակելի է, գյուղ չկա, որ աղանդավորական մի շարժում չլինի։ Արտաշատում ինչն է շատ աղանդավորականությունը, ահազանգում են հոգևոր սպասավորները։ Իրեն հարգող կազմակերպությունը պետք է գոնե մի ներկայացուցչություն ունենա։ Վայրի ընտրությունը երբեք պատահական չի լինում, նախապայմանը մարդաշատ։ Մորմոնների մզկիթն է, շուկա բնակելի շենքեր զիվորական միավորում։ Հիսուս Քրիստոսի վերջին օրերի սրբերի եկեղեցին կամ մորմոնների հավաքատեղին Արարատի մարզի ամենաբարեկարգ շինությունն է, ու հենց այդպես էլ մարդկանց ձգում են դեպի իրենց, ցավում է Տեր Մխիթարը։ Նրանք եկան, հոգևորական երգեր կատարեցին, հոգևոր այրերը բողոքի խոսք ասացին ու հեռացան։ Տեր Մխիթարի առջև երբեք այս դռները չեն բացվել, փոխարենը բաց են մարզի բնակիչների համար։ Մի անգամ մտավ, տեսավ ու չհավանեց, փորձեց մեկ ուրիշ կրոնական կազմակերպություն էլ հաճախել, այնտեղ շուտ հոգնեց հավաքներից, հիմա միայն հայ առաքելական եկեղեցի է այցելում։ 100-ից մեկի մոտ էլ, 2-ի մոտ էլ, եթե ինչ-որ մի բան փոխի, էլի մեր գործը կարծում եմ ինչ-որ նշանակություն կունենա։ Մեր պետության համար ենք, ազգի պահպանության համար ենք ասում, բայց առաջինը նրանք ընտանիքն են քայքայում։ Գոհար Մանուկյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Յուրօրինակ հուղարկավորություն են կազմակերպել Միացյալ Նահանգների Նյու Օրլեանի բնակիչները, Սկոթափորը քաղաքի ֆրանսիական թաղամասով էր տանում, Կատրինա Փոթորիկը խորհրդանշող դագաղն ու ցուցապաստառը, ժամանակն է, որ վհուկն անցնի հանգստի վերտառությամբ։ Ավերիչ Փոթորկից անցել է 5 տարի, կյանքն աղետի գոտում թեև կարգավորվել է, բայց բազմաթիվ խնդիրներ մնացել են չլուծված։ Նյու Օրլեան ժամանած Միացյալ Նահանգների նախագահը ողբերգության պատասխանատվությունը դրել է հենց կառավարության ուսերին, որ նրա հարյուրավոր մարդկանց թողել է միայնակ ու անպաշտպան։ Բարակ Օբաման պատմել է առափնյա գոտու պաշտպանություն ամրացնելու ուղղությամբ իշխանության իրականացրած ծրագրի մասին, որի հիմնական նպատակը Կատրինայի նման ողբերգությունները կանխելն է։ Ինդոնեզիայում ժայթքել է ամենահին հրաբուխը, ջրհեղեղները կաթված արենարել Հնդկաստանի բնակավայրերը։ Լոս Անջելեսում կայացել է Էմի մրցանակաբաշխությունը, հոլիվուդյան աստղ Քին Քարդաշյանը հայտարարել է, որ ցանկանում է կյանքը կապել հայ ընկերոջ հետ։ Նարինե Հովանիսյանն է ամփոփել օրվա միջազգային լրահոսը։ Շուրջ 40,000 մարդ է տարհանվել Ինդոնեզիայի Սումատրա կղզուց, որտեղ ժայթքել է Սինաբուն հրաբուխը։ Վերջին անգամ հրեղեն լեռն արթնացել է 1600 թվականին։ 2460 մետր բարձրություն ունեցող Սինաբունը, որ կղզու հյուսիսային մասում է, կարող է լուրջ ավերածություններ գործել խառնարանը լի է լավայով։ Ռուսաստանյան Տվեր քաղաքից ոչերու գտնվող ծերանոցում բռնկված հրդեհի հետևանքով զոհվել է 9 մարդ, 2 տարեց բնակիչ վիրավոր է։ Հետաքննության ընթացքում պարզվել է, որ հրդեհը ծերանոցի բնակիչներից մեկի ձեռքի գործն է, 86-ամյա տղամարդն իր վրա բենզին է լցրել կյանքին վերջ տալու նպատակով։ Հրդեհի բռնկման պահին շենքում 458 մարդ կար, հրշեջներին հաջողվել է արագ տեղայնացնել կրակն ու տարհանել մարդկանց։ Ողբերգությունը տեղի ունեցել Բրատիսլավայում, տներից մեկի պատուհանից անհայտ անձը կրակ է բացել հարևանների ուղությամբ, ինչի հետևանքով նախնական տվյալով 7 մարդ է զոհվել։ Մինչև ոստիկանների գալը նա հասցրել է փախուստի դիմել, ավելի ուշ իրավապահները գտել են նրա մարմինը։ Ենթադրվում է, որ հանցագործն ինքնասպան է եղել, նրա անձը, տարիքն ու շարժառիթները առայժմ հայտնի չեն։ Ջեք Գևորգյանը, կամ ինչպես նրան աշխարհն է ճանաչում բժիշկ Մահը, մրցանակ է բերել աշխարհահռչակ դերասան Ալ Պաչինոին։ Ամերիկյան հեռուստաակադեմիայի Էմի մրցանակաբաշխության ժյուրին նրան է շնորհել լավագույն տղամարդու դերակատարման համար նախատեսված մրցանակը։ «Դուք չեք ճանաչում Ջեքին» ֆիլմում Ալ Պաչինոն մարմնավորել է Ջեք Գևորգյանին։ Ամերիկահայ բժիշկը համաշխարհային ճանաչում է ձեռք բերել և 8 տարի բանտում անցկացրել տասնյակ հիվանդներին իրենց կամքով կյանքից զրկելու կամ այսպես կոչված էվտանազիայի համար։ Քիմ Քարդաշյանը դեռ չի գտել իր կյանքի ասպետին և հույս ունի, որ նա անպայման հայ կլինի։ Ամերիկահայ 29-ամյա հեռուստաաստղը ռիելիթի շոուի վերջին էպիզոդում հեռուստադիտողներին պատմել է, որ երբ իրեն ամուսնացնելու մեծ ցանկություն ունեցող մայրը սկսում է հերթով թվարկել Հոլիվուդի բոլոր ամուրիներին, ինքն ասում է. «Ինձ հեռու պահեք այդ ամենից, ես նորմալ հայ տղա եմ ուզում, ես շատ եմ սիրում նրանց»։ Քարտաշյանն իր վերջին հարցազրույցներում հաճախ է խոսում իր հայկական արմատների մասին և խոստովանում, որ հանգուցյալ հոր ճանաչված պաստաբան Ռոբերտ Քարտաշյանի նման շատ է հպարտանում իր հայկական ծագումով։ Նարինե Վանիսյան, Հայլուր։ Խիզախ ու սկզբունքային քաղաքացի, ազնիվ արվեստագետ, տոգորված ազգային և համամարդկային արժեքներով։
Նրա գործերի մեծ մասն ստեղծված է Հովհաննես Թումանյանի և հայ ժողովրդական հեքիաթների մոտիվներով, որոնք լի են ինքնաբուխ հումորով, ժողովրդական իմաստությամբ յուրեղացումներով և ունեն ինչպես ճանաչողական և ուսուցողական, այնպես էլ գեղագիտական բարձր արժեք։ Դեռ խորհրդային տարիներից նրա ստեղծագործություններն աչքի են ընկել բացառիկ արվեստագետի ինքնատիպ, զուտ հայկական ձեռագրով։ Աշխարհահռչակ մուլտիպլիկատոր Ռոբերտ Սահակյանն այսօր կդառնար 60 տարեկան։ Ռոբերտ Սահակյանցի վերջին շրջանի նախագծերից մեկը պատմական Հայաստանի մասին ճանապարհ դեպի տուն շարքը դարձյալ մի վկայություն էր, թե որքանն է առաջ էր իր ժամանակից և ինչպիսի հզոր ազգային հենք ուներ նրա ստեղծագործությունը։ 1970-ականներին, երբ Սահակյանցը սկսում էր իր կինոգործունեությունը, ազգային մուլտիպլիկացիան արդեն ձևավորված, կայացած և անգամ խորհրդային հավատակնչության մամլիչի տակ կարծրացած ավանդույթներ ուներ։ Նրան հաջողվեց ոչ միայն փշրել կարծրատիպերը, այլև ընդգծված հայկական դիմագից հաղորդել իր ֆիլմերին, որոնք սպասված և սիրելի դարձան ռուսական գերիշխանության տակ գտնվող համամյութենական լսարանին։ Տարիներ շարունակ Սահակյանցը ոչ միայն ազգային մուլտիպլիկացիայի առաջատարն էր, այլև գավառականության ու ուտագիտության դեմ հետևողական պայքարով ճաշակ և գեղագիտություն էր թելադրում մշակութային դաշտում։ Существуют конкурсы пианистов. Ասենք կան դաշնակահարների մրցույթներ և ես ուզում եմ, որ իմ ազգը ճանաչեն Բաբաջանյանի դաշնամուրային կոնցերտով, Սվետլանա Նավասարդյանի կատարմամբ, այլ ոչ թե մի ինչ-որ աշուղ դադաշի գործերով։ Հետխորհրդային դժվարագույն ժամանակներում, երբ սոցիալ-տնտեսական ճգնաժամը ծանր փորձության վերածվեց ազգային կինոյի համար, Սահակյանցն անգամ մի օր չդադարեց նկարել իր ֆիլմերը, այս անգամ արդեն BBC-ի, ORT-ի և Christmas Films-ի կարգի հեղինակավոր ընկերությունների պատվերներով, ընդլայնելով իր գործունեության շրջանակը։ Նրա բոլոր հերոսները, սկսած Կիկոսից, Նազարից, մինչև նոր հայերի սարկաստիկ կերպարները, ընդամենը իր երկրի օրինավոր քաղաքացու և ճշմարիտ մտավորականի երկարամյա մշակութային քարոշցության միջոց էին, որը ռեժիսորն իրականացնում էր նույն անխախտ համոզմունքով. Առաջին և ամենահզոր քաղաքականությունը մշակույթն է։ Священники должны быть в школе. Это требует денег, значит, դպրոցում պետք է հոգևորականներ դասավանդեն, և եթե դա փող է պահանջում, ուրեմն տրամադրեք այդ գումարները։ Իսկ ինչ եք ուզում, որ մի օր ունենանք ասիական երանգավորմամբ կոսմոպոլիտներ, ովքեր ոչ միայն Ղարաբաղը, այլև Երևանը կանազնեն, որովհետև չգիտեն, թե դա ինչ է։ Երեք տասնյակ տարիների ընթացքում ստեղծված 150 ֆիլմ, որոնցով ամբողջանում է հայկական անիմացիայի նոր շրջանի պատմությունը, և իհարկե անուն, որն արդեն մտածողություն և արժեքային համակարգ է թելադրում ստեղծագործողների հաջորդ սերունդներին։ Նոնե Ալեքսանյան, Հայլուր։ Ռոբերտ Սահակյանցին հատուկ հիշատակի երեկոյով կմեծարեն նաև ռեանիմանիա Երևանյան երկրորդ միջազգային անիմացիոն փառատոնում, որը կանցկացվի սեպտեմբերի 9-ից 13-ը։ Այս տարի փառատոնին մասնակցության հայտ է ներկայացվել 400 ֆիլմերի համար, որոնցից 263-ը մրցութային ֆիլմեր են։ ռեանիմանիան կհյուրընկալի 25 հայտնի անիմատորների, որոնք Երևանում կանցկացնեն վարպետության դասեր։ Բացի գլխավոր մրցանակից, այս տարի կլինեն նաև նորերը՝ լավագույն դեբյուտ և լավագույն քաղաքացի։ Փառատոնի հիմնական 4 մրցութային լիամետրաժ, կարճամետրաժ, ավարտական և հեռուստաֆիլմերի ծրագրերից բացի այս տարի կան նորամուծություններ, որոնց թվում են հայկական ներկապնակը և բացօթյա ցուցադրությունները։ Ըստ փառատոնի հիմնադիր տնօրենի, հայկական ներկապնակի գաղափարը ծնվել է հատուկ հայ տաղանդավոր անիմատորներին մեծարելու համար։ Ներկապնակի մասին խոսքը գնում է մեր հայ ճանաչված կամ թեկուզ շատերի համար անծանոթ վաստակավոր անիմատորների, որ տարիներով 60 տարի, 70 տարի իրենք կան, իրանց ֆիլմերի շարքն է լինելու, ամեն օր մի ժամ նվիրվում է իրանց ֆիլմերը, ավելի մեծարման ծրագիրը, որովհետև ես չեմ հիշում, որ ինչ-որ անիմատորներ մեծարվել են այսքան տարի և հատուկ ծրագրերով ներկայացված են։ Եվրասիայի սահմաններն ավելի թափանցիկ դարձնելու համար ճանապարհորդություն առանց սահմանների ընկերություն նախաձեռնել է նույնանուն նախագիծը։ Միջոցառումներից գլխավոր միջազգային ավտոարշավն է ամենագնացներով Ռուսաստան, Ղազախստան, Թուրքմենստան, Իրան, Թուրքիա, Վրաստան, Հայաստան երթուղով։ Սեպտեմբերի 10-ին կմեկնարկի բայքերների փառատոնը, որը տարբեր երթուղիներով կներկայացնի բայք շոուներ։ Այնուհետև սեպտեմբերի 18-ից 20-ը Ջերմուկի օդանավակայանի տարածքում կանցկացվի երաժշտություն առանց սահմանների փառատոնը բազմաթիվ արտասահմանյան խմբերի մասնակցությամբ։ Իսկ հոկտեմբերին Ջերմուկում ու Տաթևում տեղի կունենա համաժողով National Geographic Traveler ամսագրի գլխավոր գրասենյակի և տարածաշրջանային ներկայացուցիչների մասնակցությամբ։ Քանի որ բոլոր երկրները շահագրգռված են, որպեսզի ቱրիզմը զարգանա
այս տարածաշրջանում բոլոր երկրները շահագրգռված են, որպեսզի ընդհանուր տարածաշրջանում ստեղծվի բարի դրացիական մթնոլորտ։ Որն է Արցախի ճշմարտությունը, արդեն երրորդ տարին անընդմեջ փորձում են պարզել քաղաքականությունից հեռու, բայց Արցախի քաղաքական պատմությանը քաջատեղյակ արտասահմանցի մարզիկները։ Ավտորալիի 30 սիրահարներ միջազգային ավտոարշավն անցկացնում են Արցախի երթուղիներում։ Նրանք տպավորված են արցախյան բնաշխարով, մեր սարերով ու վանքերով։ Ասում են Արցախում ամեն ինչ հրաշալի է, մարդիկ հյուրասեր են ու սիրալի, և ի տարբերություն արևելյան հարևանի, մրցաշարն անցկացնելու համար փաստաթղթային խնդիրներ չեն ստեղծում։ Մերի Դավթյանն է պատմում։ Միջազգային ավտոարշավի սիրահարներն արդեն երրորդ տարին է իրենց շրջագայությունները կազմակերպում են նաև Արցախի ճանապարհներով։ Կովկասյան մարտահրավերներ արգածային տուրի 30 մասնակից Հունգարիայից, ԱՄՆ-ից, Լեհաստանից 13 սպորտային մեքենաներով դուրս եկան Բուդապեշտից և արդեն 17-րդ օրը հասան Ստեփանակերտ։ 6500 կիլոմետր ձգվող ավտորալիի ֆինիշը Երևանում է նախատեսված։ Այս ոչ ավանդական մրցաշարի հիմնական կոնցեպտը, որ կյանքի է կոչվել հիմա, տարիների վաղեմությունն է։ 1990-ականների սկզբին ամբողջ աշխարհում Ղարաբաղի թեման շատ ակտուալ էր։ Բոլոր նորությունները Ղարաբաղի մասին էին և շատերը չգիտեին էլ ինչ երկիր է դա և ինչ ժողովուրդ է այնտեղ ապրում։ Ոչ ոք չգիտեր որն է Ղարաբաղի ճշմարտությունը։ Արդեն 3 տարի է, մենք դա պարզեցինք մեզ համար։ Վրաստան, Ադրբեջան և Վրաստան, Հայաստան, Ղարաբաղ